Հրդեհում միգրանտը պարտավոր է ունենալ բժշկական ապահովագրություն։ Հակառակ դեպքում կարող է նույնիսկ վտարվել երկրից։ Ռուսաստանի Դաշնությունում հրատապ բժշկական օգնություն ստանալու համար աշխատանքային միգրանտը կարող է բջային հեռախոսից զանգահարել 103 կամ 112։ Հրդեհում օտարերկրյա քաղաքացին պարտավոր է ունենալ բժշկական ապահովագրություն։ Հակառակ դեպքում կտուգանվի կամ նույնիսկ կվտարվի երկրից։ Բժշկական ապահովագրությունը հրդեհում երկու տեսակի է։ Առաջին՝ DMC, կամավորը բժշկական ապահովագրություն։ Երկրորդ՝ OMC, պարտադիր բժշկական ապահովագրություն, ձևակերպվում է անվճար։ Կամավոր բժշկական ապահովագրությունը ձևակերպվում է ապահովագրական ընկերությունների գրասենյակներում և Ռուսաստանի փոստային բաժանմունքներում և իրավունք է տալիս օգտվելու պոլիկլինիկայից և հիվանդանոցից արտակարգ իրավիճակներում, շտապ և անհետաձգելի բժշկական օգնությունից, այլ ծառայություններից, որոնք նախատեսում են կամավոր բժշկական ապահովագրության պայմանագրով։ Կամավոր ապահովագրության արժեքը կախված է պայմանագրում նշված ծառայությունների քանակից, տեսակից և ժամկետից։ Միգրանտների համար նախատեսված ամենաժամ պայմանագիրը հիմնականում ծածկում է միայն շատ բուժօգնության ծառայության ծախսերը և անհետաձգելի բժշկական օգնությունը պոլիկլինիկաներում և հիվանդանոցներում։ Կամավոր ապահովագրությունը երեխաների համար ավելի թանկ արժ է։ Երեխային դպրոց ընդունելուց նույնպես կարող են պահանջել կամավոր բժշկական ապահովագրություն։ Կարևոր է նշել, որ յուրաքանչյուր դեպքում երեխային անհետաձգելի շտապ օգնությունն անվճար է։ Հղիկինը ապահովագրություն անելիս պետք է զգուշացնի, որ իր համար հատուկ այլ պլանով պայմանագիր կազմվի։ Բժշկական ապահովագրություն անելու համար հարկավոր է անձնագիր և անձնագրի թարգմանություն, նոտարի կողմից հաստատված, միգրացիոն քարտ և դրա պատճենը, միգրացիոն հաշվառման կանգնելու մասին տեղեկանք և դրա պատճենը։ Այս մասին տեղեկանք ես միգրանտ եմ Facebook-յան էջից։ Թուրքական M60 տանկերը մտել են Սիրիայի հյուսիսային հատված։ Թուրքիան արձակողական գործողությունները սկսում Սիրիայի հյուսիսում և արդեն իր M60 տանկերը տեղակայել է մի շարք տարածաշրջանների ուղությամբ։ Այս M60 տանկերից մեկը նկատվել է Սիրիայի հյուսիսում գտնվող ռազմաճակատում, սակայն հաշվի առնելով առաջնագծի երկարությունը, խոսքը մի քանի տասնյակ նման տանկերի մասին է։ Դեռ չհաստատված տեղեկությունների համաձայն, վերջին շաբաթվա ընթացքում թուրքական զորքերը Սիրիային տեղափոխել մի քանի տասնյակ հրետանի, մոտ 30-ից 40 տանկ և մոտ 2000 զինծառայող։ Այս պահին Թուրքիան փորձեր է ձեռնարկում ուժով վերցնել Թել Թամր քաղաքը, սակայն քրդերի կազմավորումներին հաջողվել է հաջողությամբ հետմղել գրոհայինների գրոհը։ Նշենք, որ թուրքական զորքերը սկսել են հրետանային գնդակոծություններ իրականացնել քրդական ուժերի վրա Թել Թամրի շրջանում։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Ռուսաստանում կրքերը չեն հանգստանում Էրդողանի հայտարարությունից հետո։ Լավրովն ու Պեսկովը կտրուկ պատասխանել են։ Ռուսաստանում կրքերը չեն հանգստանում Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանի հայտարարությունից հետո, ըստ որի մարդկության ճակատագիրը չպետք է թողնել երկրորդ աշխարհամարտը հաղթած մի խումբ երկրների ողորմածությանը։ Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության առաջնորդ Վլադիմիր Ժիրինովսկիից հետո թեմային արձագանքել են ՌԴ ԱԳՆ-ի ղեկավար Սերգեյ Լավրովը։ Նա մասնավորապես ասել է. Էրդողանի բոցաշունչ ելույթները մեզ քաչ հայտնի են։ Ես համաձայն եմ նրա ասածների հետ, այն առումով, որ մեծ հնգյակը չպետք է որոշի աշխարհի ճակատագիրը, սակայն պետք է ասեմ, որ այն դրան չի հավակնում և այդպիսի նպատակ չկա։ Հարցի շուրջ խոսել է նաև ՌԴ նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, ով խոստացել է Էրդողանի արած հայտարարությունը կարդալ ՄԱԿ-ի ամբիոնում թուրքերեն լեզվով։ Տեղեկացնենք, Պեսկովը մասնագիտությամբ թուրքագետ է և հրաշալի տիրապետում է թուրքերենին։ Ըստ նրա, կասկածներ կան, որ Էրդողանի արած հայտարարությունը ռուսական մամուլը այդքան էլ ճիշտ չի թարգմանել։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Այո, ես մեղադրում եմ ԿՊ-ին դրա մեջ։ Մեղադրում եմ, որովհետև մենք հեղափոխությունից հետո այդ ժողովրդին մենակ թողեցինք։ Մեղրիում մենակ թողեցինք։ Մենք տարբեր տեղեր մենակ թողեցինք, բայց վերջի պահին այդ արշավը, որ կատարեցինք Փաշինյանի հետ, այդ ավտոերթը, որ կատարեցինք, գնացինք նորից մեր ժողովրդի կողքը, կանգնեցինք, ժողովրդը նորից հավատաց, իր որոշումը կատարեց և ընտրեց իր ղեկավարին։ Բայց դա չի նշանակում, որ ղեկավարը ասի, «Էս գրիչը պետք անի ձեր քաղաքապետը», ժողովրդը կվազի լիսա կընտրի։ Ահա, հեսա։ Ժողովրդը ընդհանրապես չմասնակցեց ընտրություններին, ու դա ԿՊԿ-ների սխալն է։ Այս ընտրությունները ցույց տվեց, որ եսասիրությունը յուրաքանչյուր գաղափարից թանկ է։ Տեսեք, յուրաքանչյուր բիզնեսի մեջ գոյություն ունեն երկու տեսակ մարդ։
Ես մեկ մի քիչ ռուսերեն ասեմ. Ես լյուդի իդեյնիե, կատորի պրիդումովույթ բիզնես. Բիզնես պլան պրիդումովույթ. А есть люди, которые исполняют все это, реализуют. Այսինքն գոյություն ունեն մարդիկ, որոնք ունեն գաղափարներ, ինչ-որ հնարներ, ինչ-որ բաներ ստեղծելու, բայց իրենք կատարող չեն. Եվ գոյություն ունեն շատ ազնիվ մարդիկ, որոնք չոտկի իրանց գործը գիտեն, գիտեն որից հետո որը անեն. Հիմա տեսեք, Փաշինյանը գաղափարի տեր մարդ է, ազնիվ մարդ է. Բայց նրա կողքը պետք են մարդիկ, որոնք պետք է չոտկի գործը կատարեն. Ոչ թե իրանց եսասիրությունը առաջ տանեն, կամ իրար գզեն. Հասկանում եք, խայտառակ մի եղեք, մեզ էլ հետը խայտառակ մի արեք. Հարգելի ԿՊԱ-ականներ, մենք ձեզ շատ ենք հարգում. Մենք շատ հարցերում հասկանում ենք, թե ինչ դժվար է, բայց դուք մի մոռացեք, որ դուք ընդհանրապես գոյություն չունեք մեզ համար առանց Փաշինյան. Իսկ Փաշինյանի հանող, անունը հանող յուրաքանչյուր ԿՊԱ-ական մեր մոտ զրոյանալու է։ Դուք էտի հուր Հավիթյան հիշեք, յուրաքանչյուր անդամ ԿՊ-ից, ով իր սխալներով Փաշինյանի անունը կհանի, նա կզրոյանա վարկյանական մեր մոտ։ Ոնց որ բարձացրել են, ատենց էլ գխներից կտան ու կկցեն։ Ես նկատի ունեմ ժողովուրդը։ Ինչ եմ ես իմ ուղիղ եթերը անվանել ժողովուրդը ոսկերիչը, որովհետև մենք ունենք ալմազ, ու այդ ալմազը ժողովուրդը դրած տաշում է, ագրանկայ է տալիս։ Եթե դուք ոսկերիչ ժողովրդի հետ այդ կապը կորցնեք, դուք այտենց անդուր ձևեր կմնաք, առանց որակավորման կմնաք, ոնց ասեմ ձեզ, դուք պետք է գնալով գեղեցկանաք, դուք պետք է գնալով այդ ֆիգուրը արդեն ընդունեք, դուք պետք է գնալով ծաղկեք ձեր գաղափարներով, ձեր արածներով, որպեսի ժողովուրդը լարաոտի ցիրիգուն ձեզ օշնելով մանգա, ոչ թե ամաչի, ժողովուրդը ձեզ չի ընտրել որպեսի ամաչի ձեր գզվրտոցից, ես մարդկանց գիտեմ, որոնք կոնկրետ հելել են ԿՊ-ի ինչ-որ անդամի, ինչ-որ անուն են տալիս, որ սրա հրաժարականը և այլը, ես գիտեմ նաև նույն ԿՊ-ից հրաժարականը պահանջող Էմյուս թևից, ես ինչ գզվրտոց եք սկսել, ամոթ չի, ամոթ է, այո, դա էտը ваша недоработка, что мы проиграли в этих выборах, я против. Ես ընդհանրապես չեմ կարում հասկանամ, ինչպես կարող է թալանչին հաղթի մեր օրերին, հեղափոխությունից հետո թալանչին հաղթում է։ Սուս մնացին, որ Քոչարյան մտավ Սերժի հետ, աշ, սուս մնացինք, այդ էր մնում պակաս ամենակարևոր քաղաքներում, դուք չհաղթեք, ինչի՞։ Այս ընտրությունները ցույց տվեց, որ ժողովուրդը ուղղակի չմասնակցեց, որովհետև դուք կապը կտրել եք ժողովրդի հետ, հարգելի ԿՊԱ-ականներ, դուք այդ կապը կտրեցիք ժողովրդի հետ, ժողովուրդն ունի իր ընտրյալները, տեղային մասերում ունի իր ընտրյալները, ունի այն մարդկանց, որոնց հավատում է, հասկանում եք, որևիցե մեկը